Բարի գալուս Սիվիլնեսի տաղավարում հյուրընկալել եմ շրջակա միջավայրի նախարարի պաշտոնակատար Ռոմանոս Պետրոսյանին, բարև պարոն Պետրոսյան, շնորհակալ եմ մեր հավերը ընդունելու համար։ Պարոն Պետրոսյան, իհարկե մենք խոսենք ձեր անմիջական պարտավորությունների դաշտում գտնվող թեմաների մասին, բայց սկզբից սկսենք քաղաքական թեմաների, որովհետև Հայաստանը փաստացի նախընտրական փուլում է գտնվում։ Տեսեք, հենց ուզում եմ գամ ամենասկզբից։ Հեղափոխություն 3 տարի առաջ տեղի ունեցավ Թավշյա հեղափոխությունը Հայաստանում, այդ ժամանակվա հնչող լոզունգները, նոր Հայաստանի մասին ուղերձները, որ ուրեմն հնչում էր բեմից, բեմահարթակից, այսպես ասած, եւ այսօրվա իրողությունները, եթե իրար կողք կողքի ենք դնում այդ կոնտրաստը ինչպիսին է, այդ ժամանակ որ ստանձնում էիք պարտավորություններ պետական կառավարման, զգում եք, գիտակցում եք, ինչ բերի տակ եք մտնում եւ պատկերացնում եք, ուր կարող է այն բերել։ Շնորհակալություն հրավերի համար։ Գիտեք, խոշոր հաշվով շուրջ 3 տարվա կառավարման ընթացքում կարելի ասել քաղաքացիական պայմանագրին իմ քայլը դաշինքին հաջողվեց բնականon գործունեություն ծավալել ընդամենը կարելի ասել 1 տարի։ 2018 թվականի հեղափոխությունից հետո 6-7 ամիս հետ դեռևս նախընտրական ու հետհեղափոխական քաղաքական կրքեր էին հոսում, կհիշեք, եւ դեկտեմբեր 9-ին համապետական ընտրություններով նոր պարլամենտը ձևավորվեց, ապա նոր կառավարությունը նոր կառուցվածքով 19 թվականի փետրվարին արդեն կառավարությունը ստանձնեց վարչապետի գլխավորությամբ եւ 1 տարի աշխատելուց անց 20 թվականի փետրվար-մարտին համավարակը պատոհասեց մեր երկրին, ապա նաև պատերազմը եւ այդ ամբողջ նաև աղետը հետևեց պատերազմի հետևանքներով։ Այսինքն խոշոր հաշվով կարելի ասել ինստիտուցիոնալ առումով կառավարումը բնականon տեմպով իրականացվել է 1 տարի։ Այդ 1 տարվա մասով կարող եմ մատնանշել այն խորքային բարեփոխումները, մի շարք բարեփոխումներ, իթևս նաև հանրային հնչեղություն ստացած, գուցե եւ հանրությանը շատ հասու չի դարձել կամ վերջնարդյունքին դեռ չենք հանգել, որովհետեւ բարեփոխումը, խորքային բարեփոխումը այն էլ մեր երկրում, մեր զարգացող երկրների պարագայում, երբ կառավարման մշակույթն է ինքնին փոխվում հեղափոխությունից հետո եւ նոր կառավարման սերունդ է գալիս եւ նոր կառավարման մշակույթ է ներդնում, այդքան էլ հեշտ չի արդյունքները գրանցել շաբաթների, ամիսների, գուցե տարիների արդյունքում, որովհետև եթե նախկին տասնամյակներում ունեինք որոշակի կարծրացած ստատուս քվո, քաղաքական կոնգլոմերատ իր ենթամշակույթներով, իր պետական եւ պսևդոպետական խորքային պետության նաեւ բաղադրիչներով, ապա այդ ամենը նորովի կառուցելու համար դեռ անհրաժեշտ էր քանդել կարծրացածը, իսկ այդ կոնգլոմերատը ցեմենտացած, կարծրացած շատ դժվար էր քանդել, շատ դեպքերում նույնիսկ երբ 100,000-ավոր մեր քաղաքացիներ հրապարակներում խմբվել էին հանուն հեղափոխական արժեքների եւ հանուն նոր Հայաստան կառուցելու, ինչպես դուք բնորոշեցիք, շատ դեպքերում նույն այդ հանրույթի, այդ սոցիումի միշտվար զանգված տեղերում արդեն կոնկրետ հեղափոխության ալիքով վերած բարեփոխումներին դեմ է արտահայտվում, դեմ է կանգնում, ինչպես նաև վարչապետը ժամանակին ասել էր, նույնիսկ պետական կառավարման համակարգում եղան, այսպես ասած, հեղափոխությանը դիմադրելու դրվագներ եւ այդ ամբողջ համալիր գործընթացը ես ինքս մասնավորապես իմ ոլորտում ի սկզբանե Կոտայքի մարզպետի կարգավիճակում, ապա նաև շրջակա միջավայրի նախարարի անկեղծ ասեմ, չէի պատկերացնում խնդիրների այն խորքայնությունը, որ գույքագրեցին եւ արձանագրեցի ես։ Ինքս նաեւ չէի պատկերացնում ճիշտը, որ ասեմ, որ հանրության մշակութային, կրթամշակութային առումով նաեւ լրջագույն խնդիր ունենք մենք նոր Հայաստան կառուցելու եւ շատ դեպքերում այն տեսլականը, որ լոզունգներով հնչում են հրապարակներում քաղաքական լիդերների, հեղափոխական գործիչների եւ ողջունվում են մեր հասարակության եւ հրապարակներում հավաքված մեր հանրության քաղաքացիների կողմից գործնականում անհնարին է լինում իրականացնել, որովհետեւ այսպես թե այնպես ցանկացած բարեփոխում ենթադրում է նախկին ստատուս քվոյի կազմակերպում, իսկ դա կոնկրետ շահերի, կոնկրետ ազդեցիկ շրջանակների, այդ թվում նաեւ քաղաքական շրջանակների, քրեաօլիգարխիայի եւ սոցիումի միշտվար զանգվածի շահերն է այդտեղ սահմանափակվում։ Պետրոսյան, դուք քանդեցիք այդ համակարգը, ստացվեց քանդել, թե այնուամենայնիվ ինչ որ կիսաքանդ վիճակում է նա։ Երկրորդը
եթե քանդեցիք, ապա փլատակները ինչ վիճակում են, թե մենք ընդհանուր մնացինք դրա փլատակների տակ արդյունքում, եւ ինչ կառուցեցիք, թե չստացվեց կառուցել, որովհետեւ շատերը ձեզ մեղադրում են նրա մեջ, որ ոչ թե ինչ որ նոր բան կառուցեցիք, այլ հին Հայաստանում սկսեցիք պայքարել հնի դեմ, այսպես ասած, մնացիք հին Հայաստանում։ Այդ գնահատականների հետ ինքս թույլ տվեք չհամաձայնել, բայց նաև քանդելու ու քանդման որ process-ում լինելու առումով կարող եմ ասել, որ ոլորտներ կան, որ ստացվեց քանդել, ոլորտներ կան, որ չի ստացվել, բայց առնվազն հիմքերը սասանվել են հին դրվածքի խաղի կանոնների այսպես թե այնպես, բայց խոշոր հաշվով, որպես իրավական երկիր, այսօր կարող ենք արձանագրել մի քանի ինստիտուտներ, որոնք որ քանդելու եւ այլևս կայանալու շրջափուլը անցել են խոսքի ազատության առումով, քաղաքացիական հասարակության բարձրացրած խնդիրներին կառավարության կողմից ականջալուր լինելու առումով, հանրության բոլոր շերտերի համար ամենատարբեր օղակների կառավարման մարմինների տեղական ինքնակառավարման, տարածքային կառավարման, պետական կառավարման, ամբողջական հասանելիության առումով եւ որ ամենակարևորն է, մենք այսօր Հայաստանում խոշոր հաշվով ունենք օրենքի գերակայության եւ իրավահավասարության դեռևս ոչ ամբողջական, բայց գլոբալ առումով կայացած մի իրավիճակ, երբ քրեաօլիգարխիան, քաղաքական եւ գուցե նաև տնտեսական որոշակի շրջանակների կողմից ժամանակին արձանագրված այն ներողություն ձևակերպման համար եւ իրենց սերտաճած շրջանակների սանձարձակ վարկը անպատժելիության մթնոլորտ այլևս անցյալում են Հայաստանում եւ ցանկացած քաղաքացու բողոքի ձայնը, ցանկացած քաղաքացու բարձրաձայնած խնդիրը այլևս չի կարելի, հնարավոր չի երկրում որպես կանոն ծածկադմփոցի արդյունքում Ձեզ հետ չեն համաձայնվի մարդիկ, որոնք որ տեսնում են, որ ենթադրենք ինչ-որ մեկը ձերբակալվում է, հաջորդ օրը այդ մեկին դատարանի միջոցով դատարանն ազատ է արձակում։ Ես չգիտեմ, այստեղ դատարանի խնդիրն է, թե քննչական մարմինների աշխատանքի թերություններն մի ծայրահեղությունից միշտ ծայրահեղության մեջ ենք հիմա ընկնում։ Տեսեք, առհասարակ գիտենք, ունենք իշխանության փոխզսպող 3 ճյուղ՝ գործադիր իշխանություն, օրենսդիր եւ դատական։ Եվ եթե ժամանակին քաղաքական իշխանությունները դեմս գործադիրի եւ օրենսդիրի ուղղակիորեն ազդեցություն ունեին դատական իշխանությունների, ուրեմն իշխանության 3-րդ ճյուղի վրա, ապա այսօր դուք տեսնում եք, որ իսպար բացակայում է այդ ազդեցությունը։ Դա եւս օպտիմիզմի տեսակետից առաջընթաց կարելի է համարել, քանի որ մեր քաղաքական կամքն է, որ մենք եւ մեր երկրում, մեր պետության ներսում որևէ ազդեցություն իշխանության փոխզսպումը իրականացնող 3-րդ ճյուղի վրա, որը մեկը թույլ չտա եւ ինստիտուցիոնալ առումով դա բացառենք։ Հիմա ձեր ասածը այդ մասին է վերաբերում, բայց ես հակառակ պնդումը կարող եմ նաեւ անել։ Այդ պարագայում նաեւ այսօր բացառում ենք որևէ բանտարկյալ, որևէ կալանավորված անձ, ով հանրավի կալանավորվել է։ Դա դատարանների բացարձակ անկախության, այո, ցուցիչն է, բայց նրանք քննադատեցին իրավապաշտպանները, ասելով, որ այդպես չէ։ Անկեղծ ասած չի ուզել մտնել այդ դաշտ, ինքս էլ իրավաբան չեմ, որ ասացիք ես հիշեցի։ Բայց գնահատականները զուտ քաղաքական կարող եմ ասել, որ դա պետականության կայացման առումով եւս ձեռքբերում կարող ենք համարել։ Պարոն Պետրոսյան, ինչպիսի ընտրություններ են մեզ սպասում, հերթական արտահերթ ընտրություններ են Հայաստանում, իշխանական թիմը ինչպես է ներկայանալու հանրությանը, հա, եւ նախ ֆորմատի վերաբերյալ մասնակցելու եք որպես քաղաքացիական պայմանագիր թե դաշինքով եւ երկրորդը ինչպես է գնահատում նաեւ ձեր շանսերը, havanabar շփվում եք, տեսնում եք հանրային տրամադրությունները եւ այլն, ինչպես է գնահատում ձեր շանսերը, հատկապես ինչպես դուք նշեցիք Արցախի ճակատում տեղի ունեցած աղետից հետո, որի հումանիտար, քաղաքական, սոցիալական հետևանքները դեռևս զգում ենք եւ զգալու ենք։ Իշխանական թիմը այս պահին որպես այդպեսին որոշում պաշտոնապես հրապարակելու դեռևս չունեն, քանի որ դեռևս մայիսի 12-ը ձևաչափի վերաբերյալ այո, ձևաչափի մասնակցության մայիսի 10-ին իրավունքի ուժով ազգային ժողովի երկրորդ նիստը երբ կգումարվի արդեն վերջնականորեն կարձանագրվի, որ գնում ենք արտահերթ ընտրությունների եւ հանրապետության նախագահը օրը կնշանակի, այդ դեպքում արդեն որոշումները կայացվեն հստակ եւ կհրապարակվեն, բայց ընկալումը գոնե այս պահին այնպեսին է, որ քաղաքացիական պայմանագրի կուսակցության ձևաչափով են գնում, դաշինքով չենք գնալու,
Եվ հիմնական քաղաքական դեմքերը, որոնք որ կան մեր կուսակցությունում, մեր քաղաքական ուժի նաև համակիրթ շրջանակներում, բնականաբար ցուցակը կներկայացնեն։ Ցուցակի կազմման գործում էլ ոչինչ արված չի այս պահին, բայց կարող եմ ասել, որ ինչպես նաև նախորդիվ եւ մասնապես 18 թվականի համապետական ընտրությունների նախորդին մեզ մոտ նախընտրական ցուցակը բացարձակապես ժողովրդավար գործիքակազմով են կազմում եւ յուրաքանչյուր մեր գործիչ, մեր կուսակցական ընկեր բնականաբար կարող է ցանկացած տեղի համար հայտ ներկայացնել կամ փակ գաղտնի քվեարկությամբ կամ վարչության կոնսենսուսային որոշմամբ կկազմվի ցուցակը, բայց կարող եմ նաև մատնանշել, որ ընդհանուր առմամբ ընտրությունների պատրաստվելու առումով բավականին ստապ գնահատում ենք իրավիճակը, որևէ մեկը էյֆորիայի տրվելու իրավունք չունի, մասնավորապես ինչպես նշեցիք, այո, այն աղետը, որը պատահասեց մեր երկիրը, մեր քաղաքական պատասխանատվության շրջանում, նաև լրջագույն սասանել է մեր թիմի հեղինակությունը եւ հանրության միստվար զանգվածի վստահությունը առ մեր քաղաքական լիդերներ եւ քաղաք պայմանագիր առհասարակ, բայց եւ պիտի ասեմ, որ օրինակ մեր հարցումները նաև այլ աղբյուրների հարցումներ, մեր անձնական շփումների նաև տիրույթում կարող ենք արձանագրել, որ մարզերում ավելի բարձր է քաղաքապետարանի ռեյտինգը, քան քաղաքամար Երևանում։ Դա նաև բացատրում է նրանով, որ հեռավոր բնակավայրերում, մարզերում կյանքի որակը ավելի էականորեն է փոխվել վերջին տարիներին, քան մայրաքաղաքում։ Այդ թվում ենթակառուցվածքների առումով, այդ թվում նախակրթական հաստատությունների, դպրոցների վերանորոգման, գյուղական բնակավայրում մանկապարտեզների կառուցապատման, սուբվենցիոն ծրագրերի, կառավարության կողմից իրականացված հրատապ ծրագրերի, ներհամայնքային ճանապարհների բարեկարգման, ընդհանուր առմամբ նաև ներդրումների ազատականացման, այդ թվում նաև մեր ոլորտին առաջվող հենց հանքարդյունաբերության ոլորտի, ջերմոցային տնտեսությունների, տեխնոլոգիական գյուղատնտեսության, այսինքն միջին վիճակագրական գյուղաբնակ Հայաստանի քաղաքացին իր կյանքի որակի վրա ավելի դրական տեղաշարժ է զգացել, քան միջին վիճակագրական Երևանաբնակ մեր հայրենակիցը։ Եվ ահա այդ գնահատականները բնականաբար դրվելու են մեր ընդհանուր ռազմավարության հիմքում եւ խոշոր հաշվով նաեւ քարոզարշավ որպես այդպիսին բնականաբար մենք չենք կարող մեզ թույլ տալ կամ դրա մասին առհասարակ մտածել, ավելի շատ մեր այդ նախընտրական արշավը լինելու է ազնիվ շիտակ զրույց մեր քաղաքացու հետ եւ պարզաբանում, բացատրություն, հաշվետվություն եղածի, կատարվածի, այդ թվում նաեւ պատերազմի օրերի եւ հետպատերազմյան զարգացումների վերաբերյալ։ Պարոն Պետրոսյան, քանի որ խոս պայմանականորեն բաժանեցիք Երևանի եւ մարզերի միջև տրամադրությունների տարբերությունները առ ձեր քաղաքական ուժը եւ քաղաքական լիդերը երկրի ղեկավարի նկատմամբ։ Ըստ այդմ հարց, Երևանը ղեկավարում է ձեր թիմակից Հայկ Մարությանը։ Վերջին շրջանում մամուլը պարբերաբար անդրադառնում է եւ գրում է այն խնդիրներին, որ գոյություն ունի տարաձայնություններ կառավարության, ղեկավար կազմի, այսպես ասենք, եւ քաղաքապետարանի եւ Երևանի քաղաքապետի միջև։ Կան նման տարաձայնություններ, թե չկան, որքանով են այդ տարաձայնությունների մասին պարբերաբար գրվող նյութերը իրականությանը համապատասխանում, որովհետեւ մի մամուլ չի գրում, մեկ մամուլի միջոց չի գրում, տարբեր մամուլի միջոցներ են դրան անդրադառնում։ Ես ինքս չէի ցանկանա որևէ մեկնաբանություն անել այդ առիթով, բայց կարող եմ ասել, որ այն ինչ այս պահին կա, որևէ առանձնահատուկ քննարկման կամ եզրակացությունների տեղի տալ չի կարող, քանի որ աշխատանքները յուրաքանչյուր մեր քաղաքական գործընկեր, այդ թվում նաև գործող քաղաքապետը իրենց ինստիտուցիոնալ լիազորությունների շրջանակում իրականացնում են եւ ինստիտուցիոնալ այդ փոխգործակցությունը եւ թիմի ներսում նաև համագործակցային մթնոլորտ այս պահին կա եւ պահպանվում է, որևէ դրանից դուրս այլ մեկնաբանություն չի ցանկանալ։ Նաև ասեմ, որ դե բնականաբար ունենք Իմ քայլը դաշինքի խմբակցությունը, Երևանի քաղաքապետարանի քաղաքի ավականու խմբակցությունը, ով իր ինստիտուցիոնալ մանդատով նաև վերահսկում է քաղաքապետի, քաղաքապետարանի գործունեությունը եւ հավուր պատշաճի նաև քաղաքական հարթակի մեջ, կուսակցական մեր հարթությունում նաև հաշվետվություն ներկայացնում կուսակցության վարչությանը, մեր ընդհանուր ժողովին եւ առհասարակ առանձնահատուկ դիտարկման կարիք այս բանը չեմ տեսնում։ Չեք հերքում ամեն դեպքում տարաձայնությունների մասին լուրերը։ Շատ լավ։ Տեսեք, ինչպիսի ընտրություններ են մեզ սպասվում։ Արդյոք նախկինի նման մենք ունենալու ենք այդ սև ու սպիտակ նարատիվը, թե այլ ձև է լինելու։
Ձեր հարցին ես իմ անձնական տեսակետը հնչեցնեմ, քաղաքական դիրքորոշման կամ պաշտոնական պատասխան այս պահին չեմ կարող հնչեցնել, որպես այդպեսին չկա, ինչպես ասացի, ընտրությունների վերաբերել որևէ պաշտոնական դիրքորոշում եւ որոշում չունենք առայժմ, բայց ես դեռևս 1.5-2 տարի առաջ, համավարակից դեռ առաջ մասնավորապես Կոտայքի մարզում գործունեության շրջանում ես Կոտայքի մեր ռեգիոնալ թիմի առջև արդեն խնդիր էի դրել, որ այլևս սև ու սպիտակի հինի նորի տարանջատումը արդեն ժամանակավրեպ է եւ յուրաքանչյուր քաղաքացի, յուրաքանչյուր գործիչ, ով իր քաղաքական հետագծով մաքուր է, անկախ իր կուսակցական քաղաքական հակումներից եւ պատկանելությունից եւ զբաղեցրած կարգավիճակից մինչ հեղափոխական շրջանում եւ կրում է պետականության ինստիտուտը իր մեջ եւ կիսում է մեր արժեքները եւ մեր տեսլականն է կիսում մեր պետականության կառուցման, ապա մենք իր ձեռքը սեղմում ենք եւ շարժվում ենք առաջ։ Եվ նույնն էլ այս փուլում նաեւ իմ վարչականի կարգավիճակը նաեւ օգտագործելով ես նույն գործունեությունը նաեւ ծավալում եմ եւ նույն գաղափարը իրացնում նաեւ վարչության եւ առհասարակ կուսակցության շրջանում էր։ Բայց նաեւ մյուս կողմից պետք է հաշվի առնենք, որ հնի ու նորի տարանջատումն էլ այդպես արհեստական կամ պիտակավորման դաշտից չէ։ Դա կառավարման մշակույթի եւ քաղաքական հետագծի, այդ թվում նաեւ շատ դեպքերում քրեաիրավական գնահատականի արժանի հետագծի մասին է խոսքը, եւ որքանով էլ ֆետիշացնենք, արհեստականորեն ուրճացնենք այդ տարանջատումը սև ու սպիտակի բաժանելու կամ հնի ու նորի, ընդհանրապես դա պայմանավորված է տվյալ անձը, տվյալ գործիչը նախկին կառավարման շրջանում ինչպիսի քաղաքական կառավարման մշակույթով է գործել եւ անձնական ապօրինի հարստացման, անձնական բարեկեցությանը որքանով է ծառայեցրել իր քաղաքական կամ կառավարչական դիրքը, ընդհանրապես խոսքը դրա մասին է։ Այս մասով ունենք բավականին ողբերգական պատկեր։ Ներողություն եմ խնդրում մեր հանրությունից, բայց այո, ողբերգական, չկա մի ոլորտ, որտեղ որ ոլորտի ամբողջ ներուժ իրացված լինի բացառապես ոլորտի զարգացման եւ հանուն Հայաստանի Հանրապետության։ Յուրաքանչյուր ոլորտում ունենք ահռելի պոտենցիալ զարգացնելու մեր երկիրը։ Տեղական ինքնակառավարման մակարդակում, տարածքային կառավարման մակարդակում, ել չեմ ասում պետական կառավարման մակարդակում, բայց արի ուտես, որ հանճարեղ մեխանիզմներ են մարդիկ ժամանակին մոգոնել, գծել եւ իդեալական իրականացրել իրենց քաղաքական կլանային շրջանակների ապօրինի հարստացման համար, դրանով ոչնչով չօգնելով տվյալ ոլորտի զարգացմանը։ Ուր են քրեական գործերը, այն մարդիկ, որոնց մասին որ դուք խոսում եք, որ պետք է հայտնվեին բանտում, որտեղ են նրանք հիմա, եթե այդպես է եղել, ինչպես դուք եք ասում, հա, եւ որտեղ են վերադարձել եւ որքան բնգումար է վերադարձվել։ Շնորհակալ եմ այդ հարցադրման համար։ Այդ ձեր հարցադրմանը ես էլ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի կցանկանայի միանալ ձեր հարցադրմանը, քանի որ ինքս այն ոլորտը եւ այն ինստիտուտները, որ ղեկավարել եմ հեղափոխությունից ի վեր, այդ ոլորտներում եթե այս պահին գույքագրում անենք հարուցված քրեական գործերի քանակով, ապա ես հավաստիացնում եմ, որ top 3-ի կամ հնգյակ գործիչների մեջ կլինեն, որ կոնկրետ ոլորտում կոնկրետ հաղորդումներ են ներկայացրել գլխավոր դատախազություն, քննչական կոմիտե, ոստիկանություն, իրավապահ մարմիններին առհասարակ։ Միայն Կոտայքի մարզում ես կարող եմ ասել, իմ շուրջ 2 տարվա գործունեության արդյունքում 2 տասնյակի չափ քրեական գործեր հարուցվել միայն տեղական ինքնակառավարման մարմինների, համայնքի ղեկավարների, ավականների, պաշտոնական դիրքերի չարաշահման, առերևույթ իրավախախտումների, հողային օրենսգրքի կոպիտ խախտման, կառուցապատումների, քաղաքաշինական նորմերի կոպիտ խախտումների փաստերով։ Այո, այդ գործերը դեռևս կամ քննվում են, կամ փորձաքննության փուլերում են, կամ արդեն մեղադրանքներ առաջադրված է, դատական փուլեր են մտել, բայց մնացած մասով կոնկրետ առարկական թե քանի անձ է ձերբակալվել կամ որքան գումար է վերադարձվել բյուջե, այս բանը չեմ կարող ասել, կխնդրեմ դուք հարցում կատարեք մեր իրավապահ համակարգի համապատասխան ինստիտուտներ, իրենք ձեր հարցին լիացուցիչ կպատասխանեն, բայց եւ կարող եմ պնդել, որ նաեւ նույնը շրջակա միջավայրի կառավարման ոլորտում մի քանի մեր գերատեսչության ներքո մի քանի պոակներում, ազգային պարկերում, որտեղ որ կոնկրետ կադրային փոփոխություններ են կարել եւ այսպես ասած իմ նշանակումից հետո ինքս եւ արտաքին աուդիտի միջոցով, ներքին աուդիտի միջոցով ֆինանսա-տնտեսական ստուգումների արդյունքում վեր են հանվել առերևույթ չարաշահումներ, դրանք պարտադրաբար ուղարկվել են գլխավոր դատախազություն եւ կարող եմ ասել մոտ 1 տասնյակի հասնող քրեական գործեր հարուցվել են միայն իմ նշանակումից ի վեր շրջակա միջավայրի կառավարման ոլորտում իմ տեսադաշտում հայտնված առերևույթ չարաշահումների փաստերով։ Պարոն Պետրոսյան, եթե ընտրությունների արդյունքում չունենաք բավարար չափերով ձայն, ինչպես դուք ասացիք, հանրային տրամադրությունների եւ վստահության սասանում է տեղի ունեցել, չունենաք բավարար չափով ձայն
եւ որպեսզի միանձնյա ձևավորեք կառավարությունը ինչպես եղավ 2018 թվականին, ում եք տեսնում պոտենցիալ գործընկեր ձեզ ազգային ժողովում կոալիցիոն գործընկեր պոտենցիալ։ Պատասխանը դարձյալ հնչելու է որպես անձնական տեսակետ, պաշտոնական տեսակետ չեմ կարող հայտնել, բայց իմ քաղաքական հեղինակությունը եւ ազդեցությունը լիովին մեր քաղաքական ուժի, մեր կուսակցության վարչության ներսում ես բանեցնելու եմ, որպեսզի մենք բացառենք որևէ տեսակի կոալիցիոն գործընկերություն մինչև 18 թվական, 2018 թվական Հայաստանի կառավարումն իրականացրած կամ գործընկերային կոալիցիոն այդ ձևաչափում գտնված ուժերի հետ։ Ես ինքս անձամբ անելու եմ հնարավոր է որպեսզի Բարգավաճ Հայաստան Դաշնակցություն Ես չէի ուզի կոնկրետ մատնանշումներ անել, ես ավելի շատ կառավարման մշակույթի առումով եմ այդ տարանջատումն անում եւ ժամանակին, երբ մենք անդիմադիր դաշտում ենք գործել եւ այդ ուժերի, այդ գործիչների կառավարման արդյունքը տեսել ենք, շատ դժվար կլինի իրենց հետ կիսելու կառավարման պորտֆելը, բայց եւ մյուս կողմից պիտի ասեմ, որ թիմի սերուցքը քաղաքական նաև Իդեպ նույն իրենք ձեր նկատմամբ են մոտավորապես նույն կարծիքին։ Իրանց իրավունքն է, գուցե նաև արժե համակարգային անհամատեղելիություն ունենք մենք, բայց եւ մյուս կողմից կարող եմ ասել, որ դաշտում այս պահին բարեբախտաբար նոր քաղաքական միավորներ են ձևավորվում, բավականին երիտասարդ, խոստումնալից, նաև մասնագիտական դաշտում իրենց դրսևորած գործիչների գլխավորությամբ ես ինքս օրինակ կողջունեի նմանատիպ ուժերի հետ այն պարագայում, եթե կայուն մեծամասնություն քաղ պայմանագիրը չստանա հանրության կողմից, ապա նմանատիպ ուժերի հետ կոալիցիոն կառավարություն կազմել։ Ես ինքս այդ գծի կարող եմ, չի ուզի առանձնացնել որևէ մեկին։ Շատ լավ։ Տեսեք, ընդդիմությունը եւ իշխանությունը այժմ պատրաստվում են իհարկե արտահերտ ընտրություններին, բայց գնում են դրան բավական սուր ներքին դիմակայության պայմաններում, հա։ Ընտրությունները կլուծեն ձեզ ըստ այդմ քաղաքական ճգնաժամի խնդիրը Հայաստանում, թե մենք կունենանք մի իրավիճակ ամենայն հավանականությամբ, որ ընտրության հաջորդ օրը կլինեն ուժեր կամ այսինքն որոնք որ դժգոհ են ընտրությունների արդյունքներից, կելնեն եւ կփորձեն հետ ընտրական գործընթացներ սկսել Հայաստանում, կոչ անելով կամ պահանջելով, որ տեղի ունենան նոր արտահերտ ընտրություններ։ Գիտեք, դասական քաղաքականության առումով, եթե դաշտի խաղացողների, քաղաքական ուժերի, գործիչների նկրտումները իրապես ազնիվ են, իրապես իրենց տածած գաղափարներում իրենք անկեղծ են, ապա բացառիկ միակ գործիքակազմը քաղաքական հանգուցալուծման տանելու դա ընտրություններն են, խորհրդանական ընտրությունները, եւ պետք է այս գաղափարի շուրջ խմբվենք ընդդիմադիր թե դիմադիր, սև թե սպիտակ, հին թե նոր եւ բացառիկ համապետական ընտրություններ իրականացնենք մեր երկրում։ Մի բան աներկբա է, սահմանադրությամբ իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Ժողովրդի քվեով պետք է ձևավորվի հաջորդ իշխանությունը կամ վերաձևավորվի, այսպես ասած։ Եվ այդ քվեն ստանձնելու համար թույլատրելի օրինականի եւ բարոյականի շրջակայքում թող իրենց դրսևորեն այդ ուժերն ու գործիչները իսկ քաղաքացին իր ընտրությունը կատարի։ Դրանից ավելի ինստիտուցիոնալ, սահմանադրական ուղով հանգուցալուծման մեխանիզմ գոյություն չունի իրականության մեջ։ Հիմա եթե կլինեն ուժեր, որոնք ի սկզբանե արդեն կասկածի տակ են դնում այդ արդյունքները, կամ ի սկզբանե արդեն հետընտրական process-ների մասին են բարձրաձայնում, ապա պետք է խորամուխ լինենք այդ ուժերի նկրտումների մեջ, հասկանանք որն է նրանց մոտիվը, որն է նրանց իրական անելիքը, որը որ քողարկում են կամ փորձում են մինչ այժմ քողարկել։ Բոլոր դեպքերում ես լիահույս եմ, որ մեզ հաջողվելու է ազատ, արդար, թափանցիկ ընտրություններով ձևավորել նոր կառավարություն, եւ անկեղծ ասեմ, ինձ համար միևնույնն է, մենք կգնանք կայուն մեծամասնության, թե գնանք կոալիցիոն կառավարման, եւ անկեղծ ասեմ նաեւ որպես Հայաստանի Հանրապետության զավակ ասեմ, ինձ համար միևնույնն է, որ մենք գնանք նույնիսկ ընդդիմադիր գործնեության դաշտ քվեի արդյունքում կարևորը հաջորդ կառավարությունը ձևավորվի առանց արտաքին միջամտության, առանց զարտուղի միջամտությունների, առանց արգահետելի երևույթների կիրառման, խաղաղ, թափանցիկ, ազնիվ ընտրությունների միջոցով այդ քվենում պատիրակեց Հայաստանյան քաղաքացին թողնել կառավարի մեր երկիրը։ Մեր քվեից կախված մենք կհասկանանք մեր կարգավիճակը հետագայում։ Պարոն Պետրոսյան, հատկապես Արցախյան պատերազմում մեր պարտությունից հետո
Ինչն է ձեզ ստիպում նորից մասնակցել ընտրություններին կամ ինչն է ձեզ ստիպում ձգտել նորից իշխանության։ Ինչն է ձեզ այնտեղ գրավում։ Գիտեք, անկեղծ պիտի ձեզ պատասխանեմ, ինձ իշխանության մեջ ոչինչ չի գրավում։ Ինձ իշխանության մեջ այս կարգավիճակը ընդհանրապես օգնում է իմ ուժերի, կարողությունների, լիազորությունների, իրավասությունների, մասնագիտական հմտությունների, առաջնորդության իմ ունակությունների շրջանակներում փոքր-ինչ ավելի լավը դարձնելու մեր երկիրը, փոքր-ինչ ավելի պաշտպանված դարձնելու շրջակա միջավայրը, փոքր-ինչ ավելի օրենքի եւ իրավունքի գերակայություն տարածելու առնվազն շրջակա միջավայրի կառավարման։ Ցանկությունը մեկ բան է, իր ունակությունները եւ անելը մեկ այլ բան է, ստացվում է։ Միտքս վերջացնեմ հիմա եւ ահա Արցախյան այդ պարտությունը, որը որ շատ շատերը այսպես ասած վերապահում են բացառապես իշխող քաղաքական ուժին կամ կոնկրետ լիդերների կամ կոնկրետ անձի կամ անձանց, բնականաբար շատ ավելի դժվարացնում է այդ երկընտրանքը շարունակելու գործելու այս տիրույթում, վերցնելու այդքան հարված վրա, այդքան այն դժոխքի մեջով, որ վերջին ամիսներին անցանք մենք եւ մեր քաղաքական թիմը, ընդ որում նաեւ մեդիա տերորի ուղղորդված քարոզչական տեխնոլոգիաների ինֆորմատիվ ապատեղեկատվության ուղղորդված այդ ալիքների բավականին բարդ վիճակի մեջ էր նաև թիմին դրե եւ անհատներին, բայց մյուս կողմից էլ քաղաքականությունը դյուրին զբաղմունք չէ եւ ես ինքս եմ անձամբ ես իմ կողմից պատասխան եմ ընտրել այս ճանապարհը քաղաքականությամբ զբաղվելու, քանի որ 2000-ականների ավարտին 2009-10 թվականներին ես ինքս հասկացա, որ այլ գործով մասնավոր սեկտորում զբաղվելով, այլ գործով եւ անդադ բողոքելով կառավարման որակից, պետական քաղաքականությունից, պետական կառավարումից մեր երկրում գործին այդպիսով օգուտ չեմ տա եւ անդադար խավարից բողոքելու տեղը փորձեմ 1-2 մոմ ես վառեմ, ինչպես դասականն է ասել։ Եվ ահա սա այդ գործընթացի շարունակությունն է եւ բնավ այն աղետը, որ անցավ մեր ժողովուրդը, մեր երկիրը դրա մեջով եւ ցավոք սրտի նաև մեր քաղաքական կառավարման օրոք էր, բնականաբար ավելի մեծ մոտիվացիա է տալու, ավելի նոր ջանքով, ավելի նոր նվիրումով ծառայելու մեր պետությանը, հետպատրազմական նաև հետևանքները մեղմելու ու վերացնելու եւ նոր որակի պետություն, պետականություն կառուցելու։ Այդ դաշտում բնականաբար կա անելիք եւ ես տեսնում եմ եւ ընդգծում եմ առանձնատուկ, որ քաղաքացիական պայմանների կուսակցությունը իր քաղաքական ներուժով եւ սերուցքով դեռևս առաքելություն ունի։ Պարոն Պետրոսյան, մարդիկ հատկապես Սյունիքում, դուք խոսեցիք եւ խոսում եք Արցախի ճակատում տեղի ունեցած աղետի մասին, մարդիկ հատկապես Սյունիքում սուր հարցեր են ձեզ ուղղելու այս ընտրապայքարի ժամանակ։ Կորցված տարածքների, պատերազմի հետևանքների, որոնք որ նրանք հենց հիմա էլ զգում են Սյունիքի սահմանամերձ բնակավայրերը, ինչ եք պատասխանելու իրենց։ Խոշոր հաշվով պատասխանելու ենք այն, ինչը որ իրականությունն է, ինչը որ առհասարակ ճշմարիտն է։ Հիմա կոնկրետ հարցին բնականաբար կտրվի կոնկրետ պատասխան։ Մենք ասել ենք, մենք պատրաստ ենք կրելու քաղաքական պատասխանատվություն։ Քաղաքական պատասխանատվության առաջին բանաձևը հենց քաղաքական ընտրություններն է։ Հանրությունը իր քվեով մերժում է այս ուժին կամ այս գործչին։ Եվ նաև ասեմ, որ բոլորս անխտիր պատրաստ ենք նաև կրելու քրեիրավական պատասխանատվություն, եթե այդպիսի փաստեր եւ արերևույթ ինչ-որ ցուցիչներ կլինեն կամ կան։ Ես ձեզ պետք է հիշեցնեմ, որ մոտ 1500 քրեական գործեր կա այս պայն հարուցված քննչական կոմիտեում։ Շուրջ մի քանի պատերազմի վերաբերյալ։ Այո, պատերազմի ընթացքում եւ հետպատերազմյան զարգացման այդ շրջափուլում պաշտոնական լիազորությունների չկատարման, անփութության եւ Ամեն բանակին է վերաբերում, թե քաղաքական ղեկավարությանն է վերաբերում։ Բանակին առհասարակ ցանկացած տեղ, որտեղ կա արևույթ հանցակազմ, անկախ գործնեության տեսակից եւ գործչի բնույթից կամ կուսակցական պատկանելությունից, քրեական գործ է հարուցվել, մեղադրանքներ առաջադրվել են կամ այդ փուլերում են կամ նյութերի նախազան փուլերում են, չեմ կարող ասել, բայց նկատի ունեմ, որ եթե այդպիսի սուր հարցերի մեջ կան նաեւ փաստեր, որոնք որ կոնկրետ անձի, կոնկրետ վարքի եւ լիազորություններին են վերաբերում, ապա մեր քաղաքացիները ազատ են առավել քան երբևէ այդ մասին նաև հաղորդում ներկայացնելու։ Իսկ մյուս առումով նախընտրական այդ փուլում, այդ արշավի ընթացքում ցանկացած քաղաքական հարց, որը որ քաղաքական տիրույթում է, բնականաբար իր պատասխանը կստանա, միայն այդ հարցը պետք է քաղաքակիրթ հարթության մեջ քաղաքակիրթ կերպով տրվի եւ չվերածվի խուլիգանա բանդային ինչ որ
ձևաչափերով սադրելուն, պախարակելուն, զրպարտելուն կամ իրավիճակը ապակայունացնելուն ուղղված լինի, որովհետև իրավիճակը ապակայունացնելու հետևանքները բոլորս ենք քաշելու եւ պետք է շատ լուրջ վերաբերվենք Սյունիքին, Սյունիքյան դեպքերին ու առհասարակ Սյունիքի որպես տարածաշրջանի մեր ողնաշարը, մեր պետականության ողնաշարը ես կասեի։ Երկու հարց, որ հենց ձեր անմիջական պատասխանատվության տակ է գտնվում։ Ամուսարի վերաբերյալ առաջինը։ Շատ է հիմա տնտեսական բլոկից հնչում հարցեր, որ խոսակցությունները նաև վարչապետը հայտարարեց դրա մասին, որ ուզենք թե չուզենք պետք է որոշում կայացնենք, նախ ուր ենք ասել այդ որոշում կայացնելու վերաբերյալ Ամուսարի մասով եւ արդյոք դուք ականջալուր եք լինում որպես բնապահպանության ոլորտի պատասխանատու այն կարծիքներին տնտեսական բլոկից եկող, որ դեպի տնտեսության վերականգնման համար Ամուսարը պետք է շահագործվի։ Գիտեք, որքան էլ որ քաղաքական թիմի մասն եմ ես եւ քաղաքական պատասխանատվությունը գլոբալ կիսում եմ, բնականաբար շրջակա միջավայրի կառավարումն է իմ գործունեության ոլորտը եւ ես իմ բնույթով պետք է շատ ավելի շրջակա միջավայրի պաշտպանության օրենքիդ լինեմ, այո, բնականաբար եւ նաեւ այդ ընդգծումն անելու համար ես իմ նշանակումից ի վեր նաեւ նոր կազմով լայն, թափանցիկ, ներառական, ուրեմն գործիքակազմի կիրառմամբ շրջակա միջավայրի նախարարինքից հասարակական խորհուրդ եմ ձևավորել ամենատարբեր մանդատներով, այդ թվում ամենածայրահեղ բնապահպանական գործունեությամբ հայտնի շրջանակներից ներգրավել այդ խորհրդի մեջ եւ արդեն շուրջ 3 նիստեր են արել խորհրդում ամենատարբեր հարցերի քննարկումներով, այդ թվում նաեւ Ամուրսարի հարցի վերաբերյալ։ Ամուրսարի հարցով էլ նաեւ լայն շրջանակներ շփումներ եմ ունեցել, այդ թվում նաեւ այն բնապահպանական շրջանակների, ովքեր որ թե այդ ազդակիր համայնքները ներկայացնում եւ թե բնապահպանական շրջանակները եւ հարցը վեր են հանել այդ մակարդակի, ես երբեք չեմ թաքցրել իմ տեսակետը։ Եթե իրավական իմ տեսակետը սա է, այս պահին քրեական գործ է քննվում քննչական կոմիտեում եւ քննչական կոմիտեում քննվող քրեական գործի հանգուցալուծումից մեծապես կախված կլինի հետագա ճակատագիրը եւ նաեւ իմ դիրքորոշումը։ Այս պահին կարող ենք արձանագրել հետեւյալը. Լիդիան Արմենիա ընկերությունը տիրապետում է Ամուրսարի շահագործման համար անհրաժեշտ ընդերկօգտագործման լիցենզիային 11 լիտր վարկյան ջրօգտագործման թույլտվությանը, որովին վերջերս եւս 43 լիտր վարկյանի հայտ են ներկայացրել, որը մերժվեց իմ կողմից համաձայն ջրավազանային կառավարման պլանի այդ հատվածի եւ նաեւ թույլատրելի սահմանային արտանետումներ եւ մյուս, այսինքն խոշոր հաշվով ընդերկօգտագործման համար անհրաժեշտ այս փուլի համար բոլոր իրավունքները ունի տվյալ ընկերությունը եւ շրջակա միջավայրի նախարարության մանդատով ես որևէ կերպ հետագա գործընթացների ներազդելու այս պահին իրավասություն չունեմ։ Այդ իրավասությունը բացառապես կարող է ծագել երկու հարթության մեջ։ Մեկը, եթե քրեական գործի վարույթում քննվող գործով վերհանվեն այնպիսի օբյեկտիվ իրողությունները, որոնք կասկածի տակ կդնեն ստացած շմագը, այդ ընթացակարգերը, մյուս թույլտվությունները, ես բնականաբար իմ լիազորությունների շրջանակներում ամբողջ ծավալով կհակազդեմ եւ կմիջամտեմ գործընթացին։ Եվ երկրորդը, եթե մեկնարկի ընդերկօգտագործումը, արդյունահանումը եւ ոլորտի վերահսկողություն իրականացնող ինստիտուտը, բնապահպանության ընդերքի տեսչական մարմինը իր մոնիտորինգի արդյունքում վերհանի այնպեսի դարձյալ հարցեր, խնդիրներ, որոնք որ շմագի հետ կանչման, չեղարկման կամ լրացուցիչ վարչարության իրավունք կտան ինձ որպես լիազոր մարմին գերատեսչության ղեկավար։ Այդ դեպքում եւս բնականաբար ես ամբողջ իմ լիազորությունների վիրահասության շրջանում կհակազդեմ, բայց այս պահի դրությամբ, քանի դեռ ոչ քրեական գործի շրջանակներում ունենք որևէ օբյեկտիվ իրողություն վերհանված կամ հանգուցալուծման արդյունքում, ոչ էլ գործարկման արդյունքում տեսչական մարմնի կողմից վերհանված որևէ նմանատիպ դրվագ, ես ի պաշտոն է պարզապես իմ լիազորությունների շրջանակներում այդ իրավունքը չունեմ որևէ կերպ ներազդելու Ամուրսարի շահագործման կամ չշահագործման գործին։ Կարծես թե ճանապարհները հիմա բաց են, փակ չեն Ամուսար տանող։ Պետությունը չի խոչընդոտում, բայց հանքը չի շահագործվում։ Ինչ լրացուցիչ որոշման մասին է վարչապետը խոսում, որ պետք է որոշում կայացնենք, ինչ որոշման մասին է խոսքը։ Չեմ կարող այդ հարցին ես պատասխանել։ Եվ ինչու չի շահագործվում, այսինքն որովհետև տնտեսվարողը չի ցանկանում այս Ձեր երկու հարցերը ինձ թվում է հարցերի հասցեատերը ես չեմ։
թե ինչու չի շահագործում կամ ինչ որոշման մասին է խոսքը։ Բայց կարող եմ ձեզ երաշխավորել մի բան, ինչը որ երաշխավորել եմ բառացիորեն օրեր առաջ մեր հասարակական խորհրդի նիստին նաև, այդ թվում նաև լորին առանց հանքի նախաձեռնության ակտիվիստներն են ինձ մոտ, նաև լորվա մարզում մենք մեր ծառատունքի շրջանակում նաև այցելեցինք, այո։ Ես պաշտոնապես, պատասխանատու կերպով հայտարարել եմ, որ Հայաստանի Հանրապետությունում այս փուլում ընդերկօգտագործման ոլորտում քաղաքական որոշումների կարիքը չկա։ Բացառապես իրավական հարթության մեջ է, իրավունքի եւ օրենքի։ Եթե լսումները, հանրային լսումներով որևէ խնդիր կա վերհանվող, որը պետք է ուշադրության սևեռել պատկան մարմինները, ապա այդ ուշադրությունը բնականաբար շատ համակ կլինի։ Եթե ընդերկօգտագործողը կպահպանի բոլոր պահանջները, նորմերը, լսումները 100% իրականացնի եւ համայնքը մեծամասնությամբ այո կասի ընդերկօգտագործմանը, ապա հանքարդյունը հանողը պիտի ընդերկօգտագործմամբ զբաղվի տարածաշրջանում իրավունքի եւ օրենքի գերակայության պարագայում։ Դա կարող եմ ես ընդդել։ Եվ վերջին հարցը խնդրում եմ հնարավորինս փորձեք հակիրճ անդրադառնալ Սևանի հետ կապված, ինքը բավական տարողունակ հարց է իհարկե։ Դուք ասել եք, այո, առանձին թեմայով կանդրադառնանք դրան, բայց դուք ասել եք, որ գնում եք այդ զավթված, Սևանը, այսպես ասած, ազատագրելու, ուր եք հասել այդ գործընթացում, քանի շենք է քանդվել, չգիտեմ, մաքրվել եւ այլ եւ ինչ եք անելու ապագայում։ Շնորհակալ եմ հարցի համար։ Այդ հարցը շատ շրջանակներ է նաեւ ուզում, շատ կարեւոր է, որ նաեւ հնչեցրեցիք այդ հարցադրումը։ Ասեմ, ուրեմն այս փուլում մենք փետրվարի սկզբից սկսած շուրջ 3 տասնյակ կցակառույցներ, ապօրինի այս տարի փետրվարին, այո, մեր սեփական ուժերով Սևան ազգային պարկի առանց այդ շատ սուղ միջոցներով շուրջ 3 տասնյակ այդպիսի շենք-շինություններ, կցակառույցներ, տաղավարներ ապամոնտաժել ենք եւ շինախվը ամբողջովին հեռացրել ենք։ Հիմա առաջին փուլի համար, ինչպես նաև տարիներ առաջ դեռևս միջգերատեսչական հանձնաժողովներ գույքագրել եւ ապա այդ գույքագրման արդյունքներով ես եւս մեկ անգամ ստուգում էի նշանակել իմ իրավասության շրջանակներում, ունենք շուրջ 1600 այդպիսի օբյեկտներ քանդման ենթակա։ Միայն մինչև 1901.5 մետր նիշ է ընդ որում։ Իսկ առ հասարակ ռազմավարական կարճաժամկետ հեռանկարում մինչև 2030 թիվը նախատեսված է մինչև 1905 մետր նիշը մաքրել ամբողջ ապօրինի կառույցներից եւ շինություններից, որոնց թիվը անցնում է 3800-ից։ Եվ ահա այդ հսկայածավալ աշխատանքներ իրականացնելու համար պատկերացրեք ինչ ահռելի միջոցներ, ֆինանսական, մարդուժի, նյութական միջոցներն անհրաժեշտ ազգային պարկին, որ այս պահին բնականաբար ցավոք սրտի չունենք եւ Սևան ազգային պարկը ժառանգել ենք մի վիճակում, երբ օրինակ դեբիտորական պարտքը շուրջ 300 միլիոնի էր հասնում, բայց աշխատավարձեր տալու խնդիր ուներ այդ ՊՕԱԿ-ը։ Եվ այս փուլում արդեն 3 տասնյակ շենք-շինություն քանդելու արդյունքում գույքագրելով եւ ամբողջացնելով մոտավոր այն ռեսուրսի անհրաժեշտությունը, մենք կառավարության որոշման նախագիծ ենք ներկայացրել վարչապետի աշխատակազմ, որպեսզի պետական բյուջեով արդեն իսկ մեր նախարարությանը հատկացվող Սևան ազգային պարկում ջրածածկ անտառ տարածքների մաքրմանն ուղղվող շուրջ 208 միլիոն դրամը վերաբաշխվի եւ վերաբաշխման արդյունքում մենք ձեռք բերենք 4 հատուկ տեխնիկա, եւս 2 տեխնիկա Եվրամիության մեր դոնոր կազմակերպություններն են խոստացել տրամադրելու եւ 6 հատուկ տեխնիկայից բաղկացած եւ 12-ից 15 կայուն աշխատատեղ ենթադրող ավտոպարկով մենք ձեռնամուխ կլինենք արդեն այդ հսկայածավալ աշխատանքների իրականացմանը անմիջապես ձեռքբերումից հետո։ Դա կարծում եմ 1-2 ամսվա ընթացքում արդեն կիրականացվի, մրցույթները պայմանական արդեն դրված են եւ սպասում են կառավարության որոշմանը, շաբաթների հարց է ընդամենը, բայց նաեւ կարող եմ ասել, որ մենք միաժամանակ այդ 208 միլիոնը, որ պետբյուջեով վերջին 2 տարին ուղղվել էր կոնկրետ մրցույթի միջոցով ընտրված կապալառուների ուժերով միայն մաքրելու համար, մենք այդ գումարով արդեն ոչ միայն մաքրելու ենք այդ ջրածածկ անտառ տնկարկները, այլ նաև չենք պատվիրելու մասնավորին, այո, չենք պատվիրակելու եւ այդ նաև դրանով մենք ընդլայնելու ենք Սևան ազգային պարկի ներքին կարողությունները։ Այսինքն ուժի մեջ ասածս քաղաքական հայտարարության պատասխանատուն ես եմ եւ շատ շուտով արդեն ականատեսը կլինեք հսկայածավալ աշխատանքի։ Ընդ որում նաև ցանկանում ուշադրություն սևեռել, որ այդ ծավալի շինախը նույնիսկ մենք հիմա նախագիծ պիտի կազմենք, թե որտեղ պիտի տեղավորենք եւ ինչ նպատակով օգտագործենք, որտեղ խոսքը հազարավոր տոննաների միայն բետոնի մնացորդների ու շինախպի մասին է, որը եւս բնապահպանական խնդիր է, չենք կարող պարզապես որևէ ձորակում թափել կամ լցակույտի վերածել։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Սիրելի տաղավարում ես զրուցեցի Ռոմանոս Պետրոսյանի հետ։ Առողջ եղեք, կհանդիպենք։